սանկցիա խնդրեն։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, 32 և 33-րդ հարցերով ձեր ուշադրությանն է ներկայացում երկու հիմնարար նոր օրենքների նախագծեր, որոնք պաշտպանության ոլորտում մեր քաղաքականության արտացոլումը պետք է դառնան։ Երեք հիմնական խնդիր են լուծում այս օրենքների առաջկաշելը նախագծերի։ Առաջի հերթին դրանք սահմանադրության փոփոխության պայմանավորված նոր կարգավորումների, իրավական ապահովումների պահանջներ և Հանրապետության նախագահի հրամանագրով և կառավարության որոշումով 16 թվականի փետրվար և մարտ ամիսների համապատասխանաբար 9 օրենք պաշտպանության նախարարությունը պետք է մինչև տարվա վերջ բերեր փոփոխությունների և լրացումների տեսքով։ Նո դրանցից 4-ը ընթացքի մեջ են, 1-ը ազգային ժողովում, 1-ը կառավարությունում, 2-ը նախագահի աշխատակազմում քննարկման փուլում և մենք ժամկետից մի քանի ամիս առաջ բոլորը կուղարկենք ազգային ժողով, բայց աշխատանքի ընթացքում իհայտ եկավ, որ մի շարք օրենքներ ժամանակի մեջ տարբեր տարիներին ընդունված օրենքներ են, որոնք երբեմն պարունակում են իրար հակասող կամ ոչ լիարժեք համընկնող դրույթներ և կարիք կա այդ օրենսդրության կոդիֆիկացիայի և կոնսոլիդացիայի։ Հետևաբար 7 գործող օրենք միավորվում է 2 այս նոր առաջարկված օրենքների նախագծերի մեջ։ Երկրորդ խնդիրը փաստորեն այդ կոնսոլիդացիան ու կոդիֆիկացիան էր, և երրորդը նոր քաղաքականությունների համար իրավական հիմքի ապահովումն է։ Դրանց մեջ մտնում է նաև հանրային քննարկում անցած պատիվ ունեմ և ես եմ ծրագրերի համար իրավական բազայի ձևավորումը, որպեսզի հնարավոր լինի առաջիկա զորակոչից սկսած այդ դրույթները, այդ ծրագրերը կյանքի կոչել։ Պաշտպանության մասին օրենքում համադրվել են ներկայումս գործող պաշտպանության մասին, զորահավաքային նախապատրաստության և զորահավաքի մասին ու պաշտպանության նպատակով տրանսպորտային միջոցների օգտագործման մասին Հայաստանի Հանրապետության օրենքներով կարգավորվող հարաբերությունները։ Նորովի են սահմանվել Հայաստանի Հանրապետության պաշտպանության ապահովման համար էական նշանակություն ունեցող հասկացությունները, հստակեցվել են խաղաղ և ռազմական դրության պայմաններում պաշտպանության կազմակերպման ու զորահավաքային նախապատրաստության գործընթացը, պաշտպանության ոլորտում պետական և տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման մարմինների ու համապատասխան պաշտոնատար անձանց լիազորությունները, զինված ուժերի և այլ զորքերի գործունեությունը Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը կազմակերպությունների և քաղաքացիների մասնակցության շրջանակը։ Օրենքի նախագծում հստակեցվել են նաև զորահավաքային նախապատրաստության և զորահավաքի ապահովման, դրան շրջանակներում զորահավաքային մարմինների ստեղծման, զորահավաքային պահուստի, պաշտպանության նպատակով տրանսպորտային միջոցների օգտագործման, քաղաքացիների պահեստազորային կցագրման, զորահավաքային ամրագրման և զորահավաքային զորակոչի հետ կապված հարաբերությունները։ Երկրորդ օրենքը դա զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծն է, որը ևս նպատակ ունի, ինչպես նշեցի, համապատասխանեցնել սահմանադրության փոփոխված տեքստի պահանջներին և նոր քաղաքականությունների համար իրավական հիմքեր ձևավորել։ Այդ նպատակով օրենքի նախագծում միավորվել են ներկայումս գործող զինվորական ծառայություն անցնելու մասին, զինապահության մասին և զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների սոցիալական ապահովության մասին Հայաստանի Հանրապետության օրենքները, որի արդյունքում հստակեցվել են զինվորական ծառայության կազմակերպման սկզբունքները և ձևերը, զինվորական ծառայության տեսակները և ժամկետները, զորակոչի պարտադիր և պայմանագրային զինվորական ծառայության, պահեստազորային հաշվառման ու պահեստազորային պատրաստության կազմակերպման իրականացման գործընթացը։ Օրենքի նախագծում հստակեցվել են շարքային և սպայական կազմերի պարտադիր զինվորական ծառայության զորակոչերից ազատման և տարկետման հիմքերը և կարգավորվել են հարաբերությունները վերաբերող տարկետում ստանալու նպատակային հետագա սպայական ծառայություն անցնելու, ինչպես նախատեսվում է պատիվ ունեմ ծրագրով։ Վերանայվել է և սա մի շարք խնդիրներ եմ ուզում մատնանշեմ, որ հատկապես զորակոչային տարիքի ուրեմն քաղաքացիներ ունեցող ընտանիքներին շատ են մտահոգում և ամեն զորակոչի ժամանակ իհայտ են գալի։ Մի շարք վերանայումներ են առաջարկվում զորակոչի կազմակերպման մեջ, այսպես վերածվում է տնից առնվազն 150 կիլոմետր հեռավորության վրա ծառայելու պահանջը, որը ժամանակին ներդրվել էր դիսցիպլինայի ապահովման այլ նպատակներով, քանի որ այժմ մենք դա շատ արդյունավետ կազմակերպում ենք վիճակահանությամբ և կայացածությունը զինված ուժերի թույլ է տալիս այդ խնդիրները լուծել զորամասերում, որևէ պատճառ չկա, թե ինչի նույն վիճակահանությամբ քաղաքացին չի կարող տանը ավելի մոտիկ գտնվող և խնդիր լուծող զորամասում ծառայություն անցնել։ Մենք հետևաբար դա վերացնում ենք որպես խնդիր։
Այս պահին առավելությունը, որ արտոնությունը, որ տալիս էինք հատուկ կատեգորիաների քաղաքացիներին, ընտանեկան պայմաններով եւ այլն, դա այն էր, որ իրենք պետք է 150 կիլոմետր շարավեղում ծառայություն անցնեին, ու սկզբից տարիներ առաջ դա 50 կիլոմետր էր, հետո դարձավ 100, հետո 150, դա չգործող արտոնություն է, իրականում ոչ մի խնդիր չլուծող արտոնություն է, որովհետեւ ենթադրենք Տավուշի մարզում ապրող քաղաքացին այդ 150 կիլոմետրի մեջ հայտնվելով շատ հաճախ կարող է հայտնվել մարտական հերթապահություն իրականացնող շտագծի զորամասում։ Եթե խնդիրը նաև որ մենք իբրե հեշտացնում ենք տան հետ շփումը, ապա զինվորը ծառայության ընթացքում տուն գնալ գալու տարբերակ մեկա չունի, իսկ ծնողների համար մենք բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում, այդ թվում Երևանի քաղաքապետարանի հետ, այժմ նաև մարզպետարանների հետ ծնողներին զորամաս հասցնելու համար։ Հետևաբար մենք այդ ձևական բնույթի արտոնությունը առաջարկում ենք փոխել բովանդակայինով արտոնություն ունեցող քաղաքացիները մարտական հերթապահության մեջ ներգրավելու են այսուհետ միայն կամավոր ցանկության դեպքում, եթե ես եմ ծրագրով, ուզում են ներգրավել մարտական հերթապահության մեջ։ Այսինքն իրանց հիմնական արտոնությունը դառնում է մարտական հերթապահության մեջ չներգրավելը, եւ իրենց երկրորդ արտոնությունը դառնում է երկու լրացուցիչ արձակուրդը ծառայության ընթացքում, այսինքն եթե սովորական ծառայության մեջ գտնվող զինվորը ունի 1 արձակուրդի իրավունք, ապա իրանք 6 ամիսը 1 կարողանալու են ստանալ արձակուրդ եւ 3 անգամ ծառայության ընթացքում տանը լինել։ Կարծում եմ դա շատ ավելի արդյունավետ է։